Ողջույն, սիրելիներս։ Այսօր հունվարի 26-ն է, լուսնային 6-րդ օրը, որը սկսվում է հունվարի 26-ին, իհարկե, ժամը 11:36-ից մինչև հունվարի 27-ը, ժամը 11:44-ին։ Լուսինը դեռ խոյ նշանում է։ Ինտուիցիայի օր է, շատ ուրախ, բարենպաստ օր է, նաև սիրո համար։ Բարենպաստ օր է հետազոտական աշխատանքի, ուսման, գործնական և ընկերական շփումների, սիրո, ամուսնության և հոգևոր զբաղմունքների համար։ Սա նաև մարգարեությունների և գուշակությունների օրն է։ Այսօր կարող եք վերանայել ձեր ապագան և հասկանալ ձեր կյանքի իմաստը։ Ուրախության և սիրո օր է, երբ ասես ճախրում եք ուրախությունից և սիրո զգացումից։ Այսօր ոչինչ ձեր տրամադրությունը չի կարող փչացնել, այնինչ էլ որ լինի, դուք դրան ուրիշ կերպ կարձագանքեք։ Լուսնային 6-րդ օրը բոլորը խոնարհաբար ընդունում են երկնքից եկած բոլոր պարգևները, թե լավը, թե վատը, և մենք ինքներս էլ հասկանում ենք, որ այն ինչին արժանի ենք, հենց դա էլ եկել է մեր կյանք։ Իրենց տված ամեն դաս շատ կարևոր է մեզ բոլորիս համար, նրա համար, որ երկրորդ անգամ նույն սխալը չենք անում, և նաև դա մեզ ավելի է ուժեղացնում։ Օրվա ընթացքում պետք է պահպանել հանգիստ ներդաշնակ վիճակ։ Հնարավորության դեպքում հանգստացրեք ձեր մտքերը, դադարեցրեք ներքին երկխոսությունը և լսեք ինքներդ ձեզ։ Եթե կարող եք օրն անցկացրեք միայնության մեջ, հանգստացեք և բացարձակ մի մտածեք անհանգստացնող ոչ մի բանի վերաբերյալ, այլ միայն դրականի մասին մտածեք և կառուցեք ձեր ապագան։ Այսօրը շատ մարդիկ ասես պայծառատես կլինեն, կկարողանան գուշակել դիմացինի մտքերը իրենց հանդեպ։ Օրվա խորհրդանիշն է Իվիկը, դա Սուրբ Մարգարեական թռչուն է, դա խորհրդանշում է պասիվ կանանց սկզբունք, եկ գլխով թռչուն, որը կարողանում է գուշակություններ անել, իդեպ այսօր եվս իմ լուսնային օրն է։ Հղիություն, այսօրվա բեղմնավորված երեխան կսիրի երազել, մշտապես կերազին, նա ամբողջ կյանքի ընթացքում կցանկանա գտնել իդեալ, իդեալական մարդ, իդեալական տուն, աշխատանք և այլն։ Կարող է սիրել ճամփորդություն և մշտապես գտնվի ճանապարհներին։ Նա պատրաստ կլինի թողնել տունը առանց գումարի գնալ այս ու այն կողմ։ Ովքեր որ ծնվել են լուսնային 6-րդ օրը, ինչպես ես, այսօրը ծնված երեխաները դառնում են մտածողներ, միշտ մտածում են որևէ բանի վերաբերյալ և լավ առողջությամբ ապրում են մինչև խոր ծերություն։ Նրանցից շատերը դառնում են էքստրասենսներ, ինչպես նաև տիեզերական էներգիայի հաղորդիչներ։ Նա կարող է փոխել տիեզերական էներգիան, դա կոչվում է պրանա, օդ։ Նա պետք է ուշադրություն դարձնի իր ամեն խոսքին, նա ապրում է ոչ իրական կյանքում, երազում է շատ։ Նա չի ընդունում, երբ իրեն փորձում են ենթարկացնել կամ ճնշում գործադրում իր վրա։ Նա գրեթե չգիտի ինչ է հիվանդությունը և շատ դեպքերում ապրում է մինչև խորը ծերություն և իր կյանքում թողնում շոշափելի հետքեր։ Լուսնային 6-րդ օրը հատուկ ուտելիքների հանդեպ պահանջներ չկան, միայն եթե կարող եք բացառեք այսօր թռչնամիսը։ Այսօր գարեջուր խստի վարքելվում է, քանի որ այս օրերին երիկամները թուլանում են և գարեջուրը կարող է վնասել երիկամներին։ Սանրվածք։ Այսօր շատ բարենպաստ է մազերը կտրելու համար, կարող եք նաև շերտեր կտրել։ Նա գումարային էներգիա կհաղորդի։ Եթե կտրեք այսօր ձեր մազերը, ապա մոտ ապագայում ֆինանսական նոր հնարավորություններ կստանաք, նոր ուղիներ կբացվեն ձեր առջև։ Բացի դա էլ այսօրվա կտրվածքը և սանրվածքը կբարելավեն ձեր առողջությունը։ Այսօրվա կտրված մազերը բավականին արագ են աճում։ Եթե ամեն ամիս կտրատեք ձեր մազերը, ապա նա կտա նոր և հարմարավետ կյանք։ Մազերի ներկում։ Այսօր բարենպաստ չէ մազերը ներկելու համար։ Անգամ արմատները ներկելով կարող է ֆինանսական էներգիան նվազել։ Կարող եք մեկ այլ օր ներկել ձեր մազերը։ Այսօր կարող եք շատ խիստ սանրված կանել, ուղիղ և դասական։ Ձեր մազերը կտրելուց հետո իրենք հիանալի տեսք կունենա։ Այսօր նաև ձեզ հաջողություն կբերի, եթե կոկիկ հավաքեք ձեր մազերը և դրանք լինեն շատ ուղիղ։ Բիզնես և աշխատանք, հիանալի օր է գիտական հետազոտություններ սկսելու, տարբեր փորձեր անցկացնելու և գիտական աշխատանքների պատրաստման համար, նյութեր հավաքելու համար։ Այսօրը նաև շատ բարենպաստ է բարեգործություններ անելու և բարեգործական ներդրումներ անելու համար։ Լուսնային 6-րդ օրն անգամ ամենաժլատը որևէ լումա է տալիս դիմացինին, ովքեր դրանց կարիքն իրոք ունեն։ Կարող եք առաջ տանել ցանկացած պրոյեկտներ, որը հասարակական
Շահերից կբխի եւ բացեք որևէ ասոցիացիաներ։ Անձնական կյանք։ Այսօր ովքեր միայնակ են, կարող են գտնել իրենց երկրորդ կեսին։ Այդ սերը մեզ կհոգե շնչի աշխարհին նայել ուրիշ աչքերով, աշխարհը սիրելու ունակությամբ, իր բոլոր թերություններով։ Սիրեք միմյանց, բայց մի շղթայեք մեկդ մյուսին։ Ինչպես օրն է խորհրդանշում, միմյանց կերակրեք, բայց մի կտորից մի կերեք։ Այնպես արեք, որ ձեր սիրելիները երջանիկ զգան, չէ՞ որ մենք երջանիկ ենք, երբ մեր դիմացինն է նաև երջանիկ։ Փոխադարձ սիրո ամենաերջանիկ ամուսնությունները լինում են լուսնային 6-րդ օրը։ Էզոտերիզմ։ Այսօր ինտուիցիայի օր է, կարելի է այդպես ասել։ Այս օրը ոմանց թույլ է տալիս կանխատեսումներ անել, եթե իհարկե ծնվել են այս օրը։ Նրանք կարող են իրենց և դիմացինի ապագան գուշակել։ Եթե ձեզ թվում է, որ ձեր ամուսինը բավական չի վաստակում կամ գործազուրկ է և դուք երազում եք ճամփորդել, բայց մտածում եք, որ դրանք երազանք են, ապա ասեմ և խնդրում եմ, սա անպայման հիշեք և գրանցեք, որ շատերդ 3 տարուց կունենաք այդ հնարավորությունը, որ 3 տարի հետո ձեր ամուսինը կմտնի ձեր ձեռքի իր ձեռքին տոմս, որպես խրախուսում նրան կնվիրեն այս տոմսերը։ Ինչպես նաև ձեր ամուսինը այլևս գործազուրկ չի լինի և ձմռանը կգնաք հանգստանալու։ Այսօրվա տեսած երազները մարգարեական են և ովքեր ունակություններ ունեն, ապա դրանք կտեսնեն։ 6-րդ օրը ծնված մարդը, ուզի թե չուզի, էներգիայի հաղորդիչ է։ Դրա համար պետք է զգույշ լինեք, որ ձեր էներգիան չկլանեն։ Պետք է կարողանաք պաշտպանել ձեր էներգիան չարերից։ Այսօրվա ծնվածների համար սերն ու ներդաշնակությունն ավելի կարևոր է, քան նյութական բարեկեցությունը։